արտաշայ մարտման եւ ապերի բարեկարգման համար մունիցիպալիտետը պլանավորում է աշխատանքներ կատարել առաջիկա 2021 թվականներին, քանի որ պետությունը ունի այսպիսի ծրագիր 2021 թվականներին, նույնիսկ ասեմ ներկայացվել է արտաշայի եւ մեծահարկյալ գյուղի ջրահեռացման համակարգերի կառուցման համար եւ ունենք պլան, որպեսզի մարտվի արտաշայի ապամեծ տարածքները եւ ինքը արում վերջությամբ դա ներկայացված է։ Տեսնենք պետական ֆինանսավորումը ինչպես կկատարվի, դա ասված որ մյուս տարի պետական ֆինանսավորման օգնությամբ կկատարվի, պետք է կատարենք այդ աշխատանքները։